Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից դու կարծում եք արդյոք բոլորն են կիսում կամ առհասարակ նաև կուսակցությունից բոլորն են կիսում Փաշինյանի դիրքորոշումները մասնավորապես եկեղեցու հետ կապված եւ մի քանի հոգի գիտենք որ ակտիվ են պաշտպանում են, բայց մնացածները լուր են։ Այդ լրությունը արդյոք այդ հնարավորությունը իսկապես ընձեռում է որ միանան այդ ամբիստարության գործընթացին։ Եթե նկատել եք ոչ միայն Մարիաթորի դեմ այս հարձակումների առումով, այլ օրինակ Արցախի հանձնման գործընթացի հետ կապված մի շարք այլ հանգամանքներով պայմանած, այնպես չէ որ բոլորը իրենց դիրքորոշումը հրապարակային արտահայտում են։ Եթե նկատել եք այս ողջ process-ների մեջ հիմնականում նույն 10-12 հոգին են, որոնք մտնում են, հպարտանում են Արցախի հանձնմամբ, փորձում են իրենց գռեհիկ արտահայտություններով թիրախավորել Մարիաթորին կամ առանձին հոգեորականին եւ այլն, բայց կրկնում եմ դրանք հիմնական նույն 10-12 հոգի մարդիկ են եւ հասկանալի է որ ներսում բոլորը չէ որ կիսում են այս մոտեցումը, հասկանալի է նաեւ այն հանգամանքը որ նրանք դե հակառակը չեն արտահայտում, քանի իրավիճակը չի եկել եւ չի հասել այն տրամաբանական կետին, երբ որ դրա հնարավորությունը իրենք արդեն կստանան։ Բնական է բոլորի առաջ կամ գլխին այս դեպքում կոմպրոմատներ են, ճնշումներ են եւ այլն։ Մենք տեսանք, չէ՞, ինչ եղավ ԿՊ-յան երկու падգամավորների հետ, ովքեր այդ ստեղծված իրավիճակում իրենց դիրքորոշումից տարբերվող մոտեցում արտահայտեցին, քրեական գործերը առողջվեցին նրանց նկատմամբ, սկսեցին, այո, անձնական նաև վիրավորանքներ, զրպարտիչ հայտարարություններ արեցին եւ այլն եւ այլն։ Հիմա ստեղծված իրավիճակում բնական է, չէ, յուրաքանչյուրը գիտի թե ինչ իր հետ կարող է տեղի ունենալ, բայց սա մյուս կողմից նաև խոսում է այն մասին, որ մի փուլում, երբ որ հասունանան քաղաքական process-ները եւ գան հասնեն համապատասխան տրամաբանական կետին, ապա կլինեն մարդիկ, որոնք իրենց դիրքորոշումը կարտահայտեն, այդ թվում նաև իրենց ստորագրություն դնելու մասով։ Այստեղ կարևոր է, որպեսզի կարողանանք իրավիճակը եւ քաղաքական process-ները բերենք, էփենք եւ հասցնենք համապատասխան կետին։